Ես անփոփի ջենույթ ով հանդես կգամ, այնուհետև կներկայացնեմ մեր ծրագիրը եւ պահանջը։ Նախ պետք է նշեմ, որ ինքս կուսակցական չեմ եւ այստեղ այս միջոցառման մասնակցողներն են, վստահ եմ նման նպատակներով չեն այստեղ։ Հիմա 2018 թվականի ամռանը առիթ ունեցել եմ հրապարակային կարգով նշելու, որ ես եւ շատ հայրենակիցներ մեր կյանքը պատկերացնում ենք ընտանիքի, եկեղեցու եւ բանակի այս ինստիտուտների գոյության պայմաններում։ Այդ ժամանակ էլ կանխազգում ենք, որ այս իշխանությունը թիրախավորելու է հենց այս ինստիտուտները։ Եվ ժամանակը ցույց տվեց, որ այդպես էլ կա։ Ուզում եմ ձեզ հիշեցնել Ստամբուլյան կոնվենցիա, Լանզարոտեի կոնվենցիա, տարաբնույթ օրենքներ։ Հիշեցնեմ նաև հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ ոտնձգությունները, գեներալիտետի նկատմամբ հակակարոզչությունը, բացասական վերաբերմունքը։ Բնական է, որ այս ամեն ինչը բերելու է նրան, որպեսզի հասարակությունը չվստահի այս ինստիտուտներին, եւ այս ինստիտուտների նկատմամբ ոտնձգությունը արդարացվեն։ Բնականաբար դա բերելու էր քաոսի, եւ այսօր մենք այդ քաոսի պտուղներն ենք քաղում։ Եվ ինչ ունեցանք մենք այս պատերազմից հետո, այդ պատերազմյան գործընթացում, երբ բոլորս ստրեսի մեջ էինք, բոլորս չէինք գիտակցում մեր պարտությունը, որովհետեւ երկար ժամանակ դիտավորյալ հատուկ քարոզչությամբ մեզ տեղեկացրել էին, որ մենք հաղթում ենք։ Այնուհետև տեսանք հետևյալը։ Սկսեցին խոսել սահմանների բացման մասին թուրք-ադրբեջանական, ադրբեջանի շուկայից օգտվելու մասին, այսինքն սկսեցին խոսել օկուտների մասին։ Դերևս մեր զինվորականների, մահացածների, գերեզմանների ծաղիկները չթարմած խոսում են արդեն տնտեսական արդյունքների մասին։ Մենք լավ գիտենք, որ ցանկացած ընտանիքում, երբ դժբախտություն է լինում, ինչ որ ժամանակահատված է պետք, որ ընտանիքը դուրս գա այդ հոգեվիճակից։ Չէ, 40, հետո 1 տարի այս տիպի վերաբերմունքը մեր ազգի նկատմամբ ուղղակի այլ բառերով չեմ ուզում նկարագրել։ Հիմա ինչ ունենք մենք այսօր։ Տեսեք, կարևորագույն ինստիտուտները իրենց բողոքի ձայնն են բարձրացրել։ 700-ից ավել փաստաբան պահանջել են Նիկոլ Փաշտյանի հրաժարականը։ Բժիշկներ, հոգևորականներ, պետական եւ հասարակական գործիչներ եւ արդեն պատկերացրեք, որ ինչպես է դանակը ասել Ոսկորին, որ զինվորականներն են արդեն միացել այդ պահանջին։ Սա շատ կարևոր ազդանշան է, ուրիշ մեզ ինչ ապացույց է։ Մեկ-մեկ ուրիշ մեզ ինչ ապացույց է պետք։ Հիմա ինչ ունենք ներկա իրավիճակում։ Տեղի ունեցել սահմանադրական մարմինների միջև վեճ։ Զինված ուժերի շտաբը սահմանադրական մարմին է։ Հիմա ո՞նց պետք է այդ վեճը լուծվի։ Վարչապետ, զինված ուժեր։ Մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն պաշտոն, նախագահի պաշտոնը։ Եվ ո՞րն է նախագահի գործառույթը։ Նախագահ սահմանադրության պարտավոր է հետևել սահմանադրության պահպանմանը։ Եվ նախագահ սահմանադրության ունի հատուկ գործիքներ, նմանատիպ վեճերը սահմանադրական դատարան տեղափոխելու համար։ Այսինքն դատարանները ստեղծվել են, որպեսզի շահերի բախումները, կոնֆլիկտները լուծվեն քաղաքակիրթ ճանապարհով։ Եթե դատարան չի լինում, անձիկ փորձում են իրենց հարցերը լուծել ինքնադատաստանի ճանապարհով։ Հիմա ինչ պետք է անել նախագահ։ Հանրապետության նախագահ վարչապետի առաջարկը զինված ուժերի գլխավոր շտաբի պետին ազատելու մասին համարել էր հակասահմանադրական։
իր խոսքերով ասած սահմանադրությանը առ երևույթ հակասող եւ այդ հիմքով վերադարձրել էր։ Հիմա հաջորդ քայլը հանրապետության նախագահ երբ վարչապետի պնդումը ստանում է, պետք է դիմի սահմանադրական դատարան կամ ստորագրի հրամանագիրը համաձայնվի վարչապետի հետ։ Հիմա նախագահը ընդունել է, որ կա պրոբլեմ, եւ այս խնդիրը այնքան խորն է, քանի որ գլխավոր շտաբի պետին միացել է նաեւ բարձրաստիճան սպաներ, եւ այս դեպքում այս խնդիրը քաղաքակիրթ լուծման չտանելու դեպքում անկանխատեսելի հետևանքներ կարող են լինել։ Հիմա նախագահը փոխանակ իր սահմանադրական պարտքը կատարի եւ այս վեճը տեղափոխի, փոստատարի դեր տանի դեպի սահմանադրական դատարան, ասում է ես չեմ ստորագրելու հրամանագիրը։ Ուրեմն հետևանքը նայ, եթե չի ստորագրում հրամանագիրը, ապա դա նույնն է, որ ստորագրում է հրամանագիրը։ Հետևանքով հրամանագիրը համարվում է ուժի մեջ մտած։ Ուրեմն ես ուզում եմ ցիտել իր գրության մեջ հետևյալ խոսքը, նշել է. «Ազատումը կարող է հանգեցնել զինվորական այդ խիստ պատասխանատու կառույցի բնականոն գործնեության էական խաթարմանը, դրանից բխող սահմանադրական կարգին սպառնացող վտանգներով»։ Հիմա եթե հանրապետության նախագահ, որը դեռ օրեր ունի դիմելու սահմանադրական դատարան, եթե նա չդիմեց սահմանադրական դատարան, ստացվում է, որ նա ինքը դրդում է, որպեսզի այս հարցերը լուծվեն փողոցում, լուծվեն ոչ սահմանադրական ճանապարհով։ Եվ մեր այսօրվա պահանջը, որ նաև նախկին զինծառայողներ, պայստազորիստներ եւ մտահոգ քաղաքացիներ, մենք այս իրավիճակը գնահատելով առաջարկում ենք հետագա գործողությունների պլանը։ Այստեղից գնում ենք Բաղրամյան 26, Բաղրամյան 26-ում մեզ նաև կմիանան մեր այլ հայրենակիցներ, պահանջում ենք հանրապետության նախագահի հետ հանդիպում։ Եթե հանրապետության նախագահը փորձի չհանդիպել կամ խուսափի հանդիպումից, կփորձենք երթով գնալ իրենց իր կեցության վայրը։ Հանրապետության նախագահին մենք ունենք մեկ պահանջ. դիմել Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան, զինված ուժերի շտաբի պետին ազատելու վերաբերյալ վարչապետի առաջարկությունը սահմանադրությանը հակասող ճանաչելու պահանջով։ Այսինքն մենք գնալու ենք նախագահից պահանջենք, որպեսզի կատարի իր սահմանադրական պարտականությունը։ Եվ բնական է, եթե նախագահ խուսափի մեզ հետ հանդիպումից, տեղում կկողմնորոշվենք, կորոշենք ինչ հետագա գործողությունների դիմենք, եւ նաեւ կփորձենք քննարկել հանրապետության նախագահի վախերը, ինչու է նա վախենում, ինչու է վարչապետի հանդիպումից հետո կեցված փոխել, միգուցե դա իր քաղաքացիության հետ է կապված, եւ այդտեղ երևի թե այդ հարցը կքննարկենք եւ կփորձենք խորանալով գտնել պատճառները։ Հարգելներս, այստեղից դեպի Բաղրամյան մեկնում ենք ոչ թե ոտքով երթանելով, այլ տրանսպորտային միջոցներով։ Հիմա ժամը 14:00 է, մոտ 40 րոպեից 14:40, 14:40 Բաղրամյան 26-ի դիմաց հանդիպում ենք բոլորով։ Բոլորիդ հրավիրում ենք, խնդրում ենք մասնակցեք ակտիվ եղեք։ Շնորհակալություն։